Ներսիսյանը հայ առաքելական եկեղեցու հայրապետը չի։ Անկեղծ ասած իմ տեսակետը չի փոխվել, ես կարծում եմ, որ եկեղեցին եւ պետությունը անջատ են։ Հայ առաքելական եկեղեցին բռնազավթված է մի կլանի կողմից։ Եվ պետությունը չպետք է խառնվի եկեղեցու գործերին։ Ասма եկել է եկեղեցու ներքին գործերին խառնվում են։ Ժորժ ջան, այդ մեր եկեղեցին է։ Եվ համոզված եմ դրանում, որ վարչապետը եկեղեցու գործերին չպետք է խառնվի։ Բայց մենք թույլ չենք տալու Հայաստանի եւ Ղարաբաղի կապիտուլյացիա։ Ես ինքս դրա համար շատ եմ մեղադրում, որ պետք է գայի ասեի ժողովուրդ, որ մենք պետքա համաձայնվենք, որ Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի կազմում պետք է լինի ինքնավարություն եւ մեր զիջումների սահմանը պետք է լինի մեր 29743 քառակուսի կիլոմետրը։ Այսօր Հայաստանի Հանրապետության տասնյակ, եթե ոչ 100,000-ավոր քաղաքացիներ բարիս բուն իմաստով ճկռում են բանկային ժամկետած տոկոսների տակ։ Եվ մենք կարծում ենք, որ միանշանակ եւ անելբա պետք է զրոյացնել բոլոր սպառողական եւ գյուղատնտեսական վարկերին։ Ես ով ասեմ դեմ եմ նման որոշումների ֆինանսական պարտավորություն։ Այդ ոնց է տենց է, այդ շատ հեշտ է։ Եկեք ազատենք, հարկերից ազատենք, վարկերից ազատենք, սնունդ բաժանենք։ Սիրելի հայրենակիցներ, սա Նիկոլ Փաշինյանի հակասական իրարամերժ ելույթներն էր սափրվելուց առաջ եւ հետո։ Ուրեմն ես ուզում եմ ձեզ հիշեցնել, թե տարբեր թեմաներով ինչ էր այս ելույթի իմ ժամանակահատվածը մեծամասամբ նվիրելու եմ այդ ստերին ու կեղծիքների, որոնք տևական ժամանակ հնչել էր այս ամբիոնից ընդհուպ մի օրում իրար հակասող բազմաթիվ հայտարարություններ անելով։ Սկսած եկեղեցուց, արագաչափերից, մարդկանց վարկերից, հայսա դրա համար էր միացրած։ Դրա համար է ես ձայնագրությունները միացրել, որ պարոն Ռուբինյանը գալիս էր ինչ-որ, չգիտեմ, տարբեր թերթերից մեջ բերում էր անում։ Սա մի խնդրում եմ մի ընդհատեք ինձ, լավ կլի մի 10 րոպե ավելացնեք։ Հիմա տեսեք, այս հակասական հայտարարություններով մոլորության մեջ են գցել մեր հանրությանը, խաբել, քվեստացել ու լրիվ ուրիշ բան են արել այս մարդիկ։ Հիմա մեր քաղաքացին ճկռում է վարկերի տակ, հիմա գյուղացին անտեսված է, հիմա ավտոներ կրողը անտեսված է, հիմա բեռնափոխադրողը չգիտի ինչ պիտի անի։ Խոսում են ճանապարհների ապաշրջափակման մասին, ամիսներ շարունակ այս ամբիոնից ասել ենք, որ Վրաստանի Հանրապետությունում մեր բեռնափոխադրողները բախվում են լրջագույն խնդրի առջև եւ իրենք ստիպված են իրենց հարցերը լուծելու այլ եղանակներով։ Ես ժամանակս չի ների նկարագրեմ այդ մարդկանց անմարդկային վերաբերմունքը, որ իրենց նկատմամբ դրսևորվում է։ Այս մարդկանց անտեր եք թողել, բոլորին եք անտեր թողել։ Ու ձեր միակ ու սենց ասած գեր նպատակը վերարտադրումն է։ Խոսում եք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության անաչառության հետ կապված։ Դուք տեսել եք նախընտրական շրջաներում, նախընտրական հատվածում, այդ շրջաններում ինչ է կատարվում։ Ընդդիմադիր թեկնածուների նախ առաջին փուլով սպառնալիք, որ հանկարծ ցուցակներում չառաջադրվես, բարեկամդ աշխատանքից կազատվի, հարկայինը կգա քու հետևից, այս մեկ ու քրեական գործեր, շատ ու շատ քրեական գործեր կհարուցվեն այն մարդկանց նկատմամբ, որ ընդամենը առաջադրվի, դա առաջին փուլն է։ Երկրորդ փուլով, եթե ընդդիմադիր ավականու թեկնածուն ընտրվում է, ուրեմն համայնքի ղեկավար, իդեպ բոլոր խոշոր համայնքներում վերջերս Վանաձորում, Գյումրիում,
բոլոր խոշոր համայնքներում դուք ջախջախիչ պարտություն եք կրել եւ չեք հաշտվել այդ իրականության հետ եւ գնում են էմիսարներ տարբեր մարդկանց հետ բանակցելու, եթե դուք ստանձնեք այդ պարտականությունը, ձեր վրա քրեական գործեր կկարվեն։ Դուք քրեական պատասխանատվության կենթարկվեք, լավ կլինի հրաժարվեք այդ մտքից։ Հետո գալիս եք այս ամբյոնից արդեն հայտարարություն եք անում, որ ասում եք հաջորդ օրվանից, որ տեսեք, դուք նստելու եք, դուք ձեզ տանելու եմ ԱԱՑ պատվալները լցնեմ։ Եվ այս ամբողջ այս ապօրինությունների ընթացքը ուրեմն եզրափակվում է կալանավորումներով, ձերբակալություններով եւ այլ ճնշման մեթոդներով։ Էսա ձեր իրականությունը։ Հիմա ասում եք Գյումրի Ախուրյան խոշորացված համայնք կար, ու հիմա էլ կա, բայց այն ժամանակ այդ Ախուրյան խոշորացված համայնքի ղեկավարը դաշնակցական Արծունի Իգիթյանն էր եւ ձեր փայլուն օպերացիայի շնորհիվ այլ Արծունի Իգիթյանը չէ, հայ հեղափոխական դաշնակցության անդամ Ախուրյան համայնք, պարոն Կոնջորյան։ Դե ասում եք երեսպաշտության մաստեր կլաս, ձեզնից երեսպաշտ երևի չէ, տեսեք, դուք Գյումրի ընտրություններից եք խոսում, դուք հիմա կարող եք գաք ստեղ խոստովանեք, որ դուք օպերացիա չեք մշակել, պլանավորել այդ մարդուն իշխանազրկելու Ախուրյան համայնքից։ Կամ նույնը Վանաձոր համայնքում, նույնը Ալավերդիում, նույնը մնացած բոլորտեղ։ Հիմա Էջմիածին քաղաքում ընտրություններ են սպասվում, դուք ընտրությունները դեռ չսկսած, արդեն այնտեղ, չգիտեմ, տարբեր, ուրեմն նաև լրատվամիջոցներով է դա տեսանյութերով տարածված, թե մի հատ օրինական չեք կարող պլակատը ժամանակին եւ ճիշտ տեղում փակցնեք։ Չգիտեմ, սեղաններ եք գցում, ինչ-որ նոր բարերարներ են գալիս, մարդկանց, չգիտեմ, գումարներ են տալիս, նվիրատվություններ են անում, համայնքներ եք միացնում իրար, խոյը միացնում եք, Էջմիածնին, չգիտեմ, հեսա էլի կմեծացնեք, եթե հետել չստացվի, էլի Արմավիրը կմիացնեք, հետո, չգիտեմ, Մասիսի շրջանից կբերեք, կմիացնեք, բան կանեք, մի նպատակով, որ հանկարծ այդ դիմադիր քաղաքապետ չընտրվի, որտեղ դուք ծանր եք տանում դա, ծանր եք տանում, որ ոնց է լինում, որ սենց է լինում։ Երևան քաղաքի կոռուպցիոն հարյուրավոր երևույթների մասին այս ամբիոնից խոսել ենք։ Բա գնայիք հետևից։ Բա գնայիք ձեր պատգամավորներին էլ եմ անհատական զրույցներում ասել։ Այսօր քաղաքացիները զանգում են ասել գերեզմանատեղ մեր հարազատին թաղելու համար գումար են ուզում։ Քիչ չգիտեք դրա մասին։ Գնացեք ձեր այդ նշանակած այդ մարդկանց, որոնք որ պատասխանատու են Երևան քաղաքի քաղաքապետարանի ընդ բան կա, պաշտոնյա կա, գնացեք այդ պաշտոնյաների կտեսնեք, կա թե չկա։ Բազմաթիվ էլի համացանցն էլա ողողված, որ շինթույլտվություն չկա, շինարարություն անում, մի հատ բլոգերին տանեն ծեծում են, ասում են, բա ո՞նց է դու բարձրաձայնել ես, որ շինթույլտվություն չկա, շինարարություն արվում։ Խաղահարապարակ են սարքում, խաղահարապարակը, ես այդ օրինակը նորից եմ բերել, գնացեք նայեք այդ խաղահարապարակների որակը, ծախսած գումարը։ Մի հատ նայեք, էդի համադրելի է, թե համադրելի չի։ Հիմա էլ բանը, Երևան քաղաքում հուզմունքի ինչ-որ բան են, առանձին մի հատ բան են, բաժին է, սա հուզմունքի, ասինքն մարդիկ հուզված պիտի զանգեն, էլի փող դուրս գրելու դահլիճ, ես մեկ եմ, ու սենց օրինակներ շատ են, չեմ կարող այդ օրինակները ժամանակս չի երիքի նշեմ, բայց ձեզ հրավիրում եմ, ես կարող եմ տարբեր ուրեմն փաստերով ներկայացնել տարբեր համայնքների կոռուպցիոն սխեմաները եւ նաեւ այն խնդիրները, որ մեր հայրենակիցները մեզ ուղղում են մեր հանդիպումների ժամանակ։ Մենք կտրված չենք հանրությունից, հասարակությունից կտրված չենք։ Եվ ինչ որ ասում եք, այդ հանդիպումների արդյունքում է, որ ձևավորվում է այդ կարծիքը։ Մենք էլ մեր աչքով գնում տեսնում ենք, ինչ արված եւ ինչ արված չի։ Եվ ի տարբերություն ձեզ, այս ամբիոնից երբեք իշխանական քաղաքապետի պաշտոնը զբաղեցրած, որ ենթադրյալ մեղադրվում է կոռուպցիայի մեջ, մենք այդ մարդկանց ոչ մականուններով ենք դիմում, ոչ ամեղության կանխավարկած ենք խախտում, ոչ գետին ենք տապալում, ասում գետին տապալեք, որ դու լիզացեք, եսին ինչ արեք, չէ։
Թող իրական գործերի գնան, ոչ թե ձեր ուղղորդմամբ որոշումները դակեք, ասեք, գիտեք ինչ կա, արդեն այս մարդը հանցագործ է։ Այս դուք ինձ խանգարեցիք, ձեր խոստացածը արեք ավելացրեք։ Լավ, 10 վայրկյան։ 10 վայրկյան չի, ավելի շատ։ Ոչ, հենց 10 վայրկյան է, շարունակեք։